օնադրական կապիտալում։ 2024 թվականին բյուջեյում կենտրոնական բանկը նախատեսել է նոր նախագծեր, նշել որ ներկա Պահին 22-23 թվականից մեկնարկած նախագծերը իրենց իրականացման կարևորագույն փուլերում են եւ ենթադրում է, որ են որ 24-ին մի շարք նախագծեր կհասնեն իրենց ավարտին։ Նոր նախագծերից ամենախոշորն են մեր ներքին ցանցային համակարգի արդիականացումը, ցանցային համակարգը նախագծվել եւ տեղադրվել է 2010-11 թվականին, բարոյապես շատ հին է եւ վենդորների կողմից այլևս 24 թվականին չի սպասարկվելու, ուստի մենք պիտի ներդրում անենք, որպեսզի արդիականացնենք ցանցային համակարգը։ Երկրորդը՝ միջազգային ստանդարտներին համապատասխան սերվերային սենյակների հիմնանորոգման նախագիծն է։ 24 թվականի ընթացքում կենտրոնական բանկը նախատեսում է շարունակել Վարչական շենքի հիմնականում այդ վարչական շենքը, որ ասում 20 են 20-ականներին կառուցված շենքի մասն է, խոսքը Վազգեն Սարգսյանի վրայ է։ Էլեկտրասնուցման ու օդափոխության համակարգերի կապիտալ վերանորոգման աշխատանքները, ինչպես նաև շարունակել էներգաարդյունավետության եւ էներգախնայողության բարձրացման միտված արևային պանելների տեղադրման նախագիծը մեա ժամանակ նախատեսվում է նաև որոշ աշխատանքներ վարչական շենքի կապիտալ վերանորոգման գծով մոտ 185 միլիոն դրամ չափով, որից 80 միլիոն դրամը նախատեսմ է կենտրոնական բանկի վարչական շենքի ճարտարապետական կոնցեպտուալ փոփոխությունների ծրագրերի ներքո։ 2024 թվականի նախատեսմը փոխարինել օկտակար ծառայության շահագեց տրված թվով երկու տրանսպորտային միջոցներ, որոնց ձեռքբերման համար նախատեսմ է 48 միլիոն դրամ, րանք ավտոբուսներ են։ 1.2022 թվականի ամ 1.2011 հիմնականում դիլիջանի հետ կապված նշեմ նաև որ կենտրոնական բանկում այս պահին ներդրվում է տեղեկատվական տեխնոլոգիաների եղ նառնչող նախագծերի կառավարման նոր մոդել։ Այս մոդելը պილոտային կարգով նախատեսմ է կիրառել 24 թվականի ՏՏ նախագծերի համար վերջնի սիրականացման ճանապարհային քարտեզը առավել արդյունավետ դարձնելու նպատակով։ 24 թվականի նախատեսմը 755 միլիոն դրամ չափով ներդրում կատարել Armenian Cart Arc-ը։ ՓԲԿ Անադրական Կապիտալում ներդրման նպատակն է արքա համակարգի հաճախորդներին ապավել թվային լծումների իմ անվրա ավելի հարմարավետ ու անվտանգ ծառայությունների մատուցում։ Աստեղ մենք կոնցեպտուալ պայմանավորվածություններ ունենք այլ սեփականատերերի հետ, որ մենք համագործակցությունը պիտի ամբողջությամբ հաշվանանք ապագայի տեսանկյունից ուրենք գնում վարչական ծախսերի մասով Համաձայն Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի մասին օրենքի վարչական ծախսերան ներգրկում են ապարատի պահպանման, լրատվական տեղեկատվության եւ մասնագիտական գրականության ձեռքբերման, տնտեսական նյութերի եւ արագամաշարարակաների դուրսգրման եւ ծառայողական նպատակներով օգտագործող կապի միջոցների հետ կապված ծախսեր, ինչպես նաեւ չնախատեսված ծախսեր։ ԿԲ-ի 2024 թվականի վարչական ծախսերի նախահաշիվը պլանավորվել է շուրջ 10.3 միլիարդ դրամ։ 23-ի նկատմամբ հանգեցնելով 2% աճի, աշխատավարձ եւ դրան հավասարեցված վճարներ հոդվածը ամփոփը թողվել 23-ի համեմատ, մյուս հոդվածներով ունենք հետեւյալ միտումները. անznակազմի գործուղում ուսուցում եւ վերապատրաստում, այս հոդվացի գծով ունենք 33% աճ սույնաճի նշանակալի մասը կազմում նախագծային գործողությունները, որոնք պայմանավորված են, են նախագծերով, որ մենք տարվա ընթացքում պիտի իրականացնենք, որոնք ձևավորվել են այդ ռազմավարական նպատակներից ելնելով։ Այս պայմանավորող գործոններից է նաև աշխատակիցների հոսունության արձանգում նոր ընթնող աշխատակիցների ուսուցման եւ վերապատրաստումների անհրաժեշտությունը։ Մենք տարեկան բավականին լուրջ հոսունության տիվ ունենք անցած տարվա այս տարվա ընթացքում արդեն մոտարած 100 հոկի կենտրոնական բանկից դուրս են գալիս ու դուրս են եկել հիմնականում փորձառու աշխատողները, որոնք պիտի փոխալին վեր նորերով, ուստի ուսուցումը ուսուցումը ծայրահեղ կարևոր է։ Աշխարհում տեղի ունեցել նաև ավիափոխադրումների եւ կետ ցուցան ծախսերի կտրուկ ավելացում ու թանկացում, որը ելել է նաև այդ անձնակազմի ղործուղում հոդվացի որոշակի աճերի։ Ծառայողական փոխադրամիջոցների շահագործման ծախսերի մասով նշեմ, որ 24 թվականի սույն հոդվածի գծով նախահաշիվը նախորդ տարվան կատնում նվազել է 32%-ով։ Մասամբ պայմանավորված էլեկտրական մեքենաների ձերկելման բաթում շահագործմամբ։ Մնացած հոդվածները հիմնականում գրեթե մնացել են նախորդ համանակա շրջանի ակարդակների վրա եւ կամ նվազել են, կամ նույնն են։ Իլրումեն բյուջեի վերաբերալ զեկույցի կուզեի նաեւ հավելել հետեւյալ շեշտադրումը անել կենտրոնական բանկը առաջնորդվելով իր ռազմավարությամբ ինչպես նաև այդ ֆինանսման օրակարգում կառավարության հետ համագործակցությամբ արդեն ավարտել է Հայաստանի հան, հանրապետության կամ Հայաստանի տեղեկատվական համակարգերի ղորցակալության հիմնադրման ստեղծման process-ը։ Այս պայդրությամբ ղորցակալության ղորցնեությունը ղարկավորող օրենսդրական փաթեթը ելվելու է ազգային ժողով և մենք հույս ունենք, որ այդ փաթեթը ամրագրելուց հետո կենտրոնական բանկը մանդատ կստանա ֆինանսավորումը անել արդեն օրենսդրի կողմից տրված մանդատի ներքո։ Շնորհակալություն։ Թերևս ես կանամ։